Հայրենիքը սկսվում է սահմանից։ Ամուր սահմանը հայրենիքի պաշտպանության գրավականն է։ Տավուշի մարզի սահմանամերձ Կոթի գյուղում ապրիլի 17-ին մեծ սիրով ընդունեցին Fox on Children Now բարեգործական ամերիկյան և հայաստանյան կազմակերպության ներկայացուցիչներին։ Մանկապարտեզի հարակից տարածքում կազմակերպության աջակցությամբ մանկական խաղահրապարակ էր կառուցվել։ Երեխաները մեծ խանդավառությամբ խաղում էին գեղեցիկ ու գունագեղ ներկված սարքավորումներով խաղահրապարակում։ Մանկական ճիչերը բավականության վկայությունն էին։ Ուրախությունից ու ոգևորությունից փայլող մանկական աչքերը ասում էին ամեն ինչ։ Ուզում եմ իմ խորին երախտագիտությունը եւ համայնքի բնակիչների եւ մեր բոլոր փոքրիկների եւ ծնողների եւ անձամբ իմ անունից փոխանցել FCN կազմակերպության բոլոր ներկայացուցիչներին, այն մարդկանց, ովքեր աջակցել են այս մեր հրաշալի ծրագիրը կյանքը կոչել համար, այն մարդկանց, ովքեր իրենց նյութական աջակցություն են բերել այս ծրագրի իրականացման, եւ բոլոր նրանց, ովքեր սրտացավ են եւ ուրեմն ուրախացել են այս ծրագրի իրականացման համար։ Ուրախ էին մանուկները, գոհ էին մեծերը։ Շատ ուրախ ենք մեր փոքրիկներին այսպիսի գեղեցիկ հաճույք պատճառելու համար, որովհետև բավականին ժամանակ է մեր երեխաները այս կրակոցների տակ, այս թողուբոյի մեջ, հոգեկան ապրումների մեջ ոչ մի ուրախություն, ոչ մի այսպիսի զվարճանք չի եղել, չի պարգևել մեր փոքրիկներին։ Այս պահից սկսած մեր երեխաները շատ ուրախացած են, փառք Աստծո, որ այսպիսի կազմակերպություն կա եւ այսպիսի գեղեցիկ հաճելի նվերներ եք պարգևում մեզ։ Fox on Children Now բարեգործական կազմակերպությունը արդեն մի քանի տարի է բարեգործություն է իրականացնում Տավուշի մարզի սահմանամերձ համայնքներում։ Հիմնվելով համայնքների, նախադպրոցական հիմնարկների ղեկավարների վերբարձրացրած հիմնահարցերի վրա, կազմակերպությունը գտնում է լուծումներ, հուսալով փոքրինչ թեթևացնել սահմանամերձ ազգաբնակչության խնդիրները, հոգսերը։ Երեխաների ուրախությունը մեզ համար ամենամեծ պարգևն է։ Կարծում եմ մեր Ամերիկայից եկած մեր կազմակերպության անդամներն է իմ հետ համակարծիք կլինեն, որ ամենամեծ պարգևը, որ ես սահմանամերձ գյուղերի երեխաներին ժպիտ ես տեսնում, որ լսում ես հեռուստացույցով իրանք ապրում են կրակոցների վտանգի տակ, սիրտդ զբաղվում է։ Եթե մի փոքր կարող ենք այդ երեխեքին ուրախացնենք, այդ հոգսերից անջատենք, ուրախ մանկություն տանք, կարծում ամենամեծ պարգևը է դա։ Կազմակերպության ներկայացուցիչները սահմանամերձ համայնքի մանկապարտեզի սաներին փոքրիկ կապոցներ էին նվիրաբերել լի տարբեր տեսակի խաղալիքներով։ Սահմանամերձ գյուղերի բնակիչներին ու հատկապես երեխաներին փոխանցված ջերմությունն ու սերը, անսահման հոգատարությունը կատարված բարեգործության ամենամեծ գնահատականն է։ Մեզ համար շատ հաճելի է, որ գալիս ենք, տեսնում ենք մեր նեղությունները, որ քաշեր ենք, մեր շրջապատը, որ օգնել է մեզի, որ կարողանանք այսպիսի խաղավայր ստեղծենք մեր հայ երեխերքի համար։ Անչափ շնորհակալ ենք, որ դուք էլ այս կողմից համագործում եք մեզ հետ։ Իսկապես գնահատելի է գյուղերի համագործելը իրար հետ, որ աշխատում են շատ դժվար պայմաններով, մեր փոքրիկներին լավագույնը կարողանան տալ, և մենք էլ աշխատում ենք մեր ձևով կարողանանք փոքր ձևով կարողանանք իրանց գնահատենք այսպես աշխատանքով։ Ես ուզում եմ ասեմ, մենք մենակ չենք, Ամերիկայի մեր ընկերությունը, որ մեզի հովանավորում է, ուզեմ իմանանք, որ շատ իրանք ուրախանում են, երբ որ նկարներն են տեսնում և երեխերքի ուրախությունը։ Շատ ուրախ եմ, որ կարողացրենք փոքրիկ գումարով, շատ քիչ միջոցներով այսպես մի մեծ ազդեցողություն դնենք մեր այս գյուղի վրա։ Շատ հաճելի է։ Եթե կարողանաք երևակայեք, որ 200-ադ երեխա կարող է այս խաղահրապարակը գործածի, շատ հաճելի է, շատ շնորհակալ, և պետք է ասեմ, որ մենք չենք, մեր նրանք, որ մեզի հովանավորում են, առանցի նրանց հովանավորությամբ
սա ոչինչ կարելի չէր լինի, բացի մեր հովանավորների եւ գյուղի կազմը, իրենց գյուղապետը, մանկապարտեզի կազմը, ծնողները, ամենս իրար հետ ձեր ձերի տալով կարողացրենք այս գործը ներկայացնել։